Մինչ տեսանյութ դիտելը, բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա։ Բարև ձեզ, գերաշնոր Հայրսուրբ, հարգելի կազմակերպիչներ, սիրելի բանախոսներ, սիրելի կուսակիցներ, ողջունում եմ Հանրապետական Կուսակցության հոգևոր մշակութային և գիտակրթական հանձնաժողովի կողմից կազմակերպված և նախագահ Վալոդա Գասպարյանի կողմից կազմակերպված այս քննարկումը, համաժողովը։ Միանում եմ բանախոսների այն կարծիքին, որ այս համաժողովի նպատակը ոչ թե ներկայացնել, թե որ թվականին ինչ է տեղի ունեցել, այլ այսօրվա բարդագույն ժամանակաշրջանում ներկայացնել մեր հաղթանակների կիրառական նշանակությունը, հստակեցնել, որ մենք մեր պատմական պատմության, հերոսական պատմության ժառանգներն ենք, որ ինչքան էլ բելի հետնորդները ցանկանան մեզ հեռացնել հայ գնահապետի արժեքներից, մենք իրավունք չունենք դառնալ հողատու դավաճաններ, իրավունք չունենք մեր միասնական պատմությունը, մեր միասնական հայրենիքը բաժանել պատմականի և իրականի, իրավունք չունենք նույնիսկ մեր երեք հանրապետությունները իրարից բաժանել, որովհետև դրանք մեր պետականության տրամաբանված շարունակությունն է։ Յուրաքանչյուր նմանատիպ միջոցառում նպատակ ունի նախ և առաջ նոր սերնդին ներկայացնել, որ երբ հայ ժողովուրդը ելել է իմաստավորված, կրկնում եմ, իմաստավորված պայքարի և միաստաբար, մենք հաղթել ենք։ Իմ լավ գործընկեր ազգային ժողովի, Արցախի ազգային ժողովի փոխնախագահ Վահրամ Բալայանը ներկայացրեց, որ առաջին արցախյան հերոսական պատերազմում անհամատեղելի էին ռեսուրսները Հայաստանի, հայ ժողովրդի, Արցախի մի կողմից և թուրք-ադրբեջանական, բայց մենք հաղթեցինք։ Հաղթեցինք, որովհետև ոչ Արցախի, ոչ Հայաստանի դարպասները ներսից տրոյական ձիերը չէին բացում։ Մենք չունենք տրոյական ձի և դրա համար էլ հաղթեցինք։ Այս վեհաժողովի նպատակը մեկն է, որ Բոլտոնյան ծրագիրը հրաժարվել ազգային ու պատմական կաղապարներից, դա հակահայկական, թուրք-ադրբեջանական ծրագիր է։ Այս վեհաժողովի նպատակը մեկն է, իրար դեմ հանել հայության տարբեր հատվածների, դա անթույլատրելի է և դավաճանություն է սեփական հայրենիքի նկատմամբ, դավաճանություն է եռաբլուրի նկատմամբ, դավաճանություն է ծիծեռնակաբերդի նկատմամբ։ Այս համաժողովի նպատակը մեկն է նաև, հետևյալն է, որ երբ ժողովուրդը համախմբվում է Աստծո հայրենիքի գաղափարի շուրջ, մենք անպարտելի ենք, և այս համաժողովի նպատակը մեկն է, որ գործով պետք է փրկվի հայոց հայրենիքը, որ որևէ պատմություն, որևէ հաղթանակ, եթե այն կիրառական նշանակություն չունի, այն մտնելու է պատմության աղբանոցը, ինչպես սրանք են ուզում անել, տարբեր դասագրքերով մեզ սարքել երկվորներ, վանի թագավորությունը մերը չի, մենք երկվոր ենք, իբր թե, իսկ Ադրբեջանը, որը աշխարհի առաջ նույնիսկ ազգերի լիգան 20 թվականի դեկտեմբերի 1-ին ունի որոշում, պարոն Խաչատուր Ստեփանյանը, իմ ուսանողական լավ ընկերն ու բարեկամ, իսկ այսօր դոկտորը մեր, հստակ նշեց, որ դեռևս 23 թվականի խորհրդային պատմագրությունն էր ասում, ուզում եմ երկրորդել նրան, որ 20 թվականի դեկտեմբերի 1-ից 23 թվականից առաջ ազգերի լիգան հատուկ որոշում է ընդունել այի արձանագրության մեջ, որտեղ հստակ նշում են, որ Ադրբեջանը արեստական պետություն է, որ Ադրբեջան պետությունը առաջացել է նախկին մոնղոլական, պարսկական և ռուսական կայսությունների տարածքում, և իրական Ադրբեջան անվանումը դա Արաքսից հարավ ընկած է, ինչևէ, ուզեմ հստակ նշել, ու իսկ ամենագլխավորը նա է,
որ եկեղեցին է միշտ դժվարին բարդագույն ժամանակաշրջանում կանգնել հայության որպես առաջնորդող ուժ։ Դժբախտաբար այսօր այլ իրավիճակ է, եկեղեցու մասով չէ։ Մենք խոսեցինք, որ ավայարի ժամ, նոնսենս է, ինձ հայտնի չի որևէ ժողովուրդ, որևէ պատմություն, որտեղ հոգևոր, ազգային, ինտելեկտուալ ընտրանին պայքարում է օրվա ռեժիմի դեմ։ Ինձ հայտնի է, որ եկեղեցին պայքարում է ավայարի ժամանակ օտար նվաճողների դեմ։ Ինձ հայտնի է, որ եկեղեցին Արամ Մանուկյանի հետ առաջնորդել է Սարդարապատի հաղթանակը։ Ինձ հայտնի է, որ եկեղեցին հայնական մեծ պատերազմի ժամանակ շարասուններ է կազմակերպել, հանգարակություն է կազմակերպել, որպեսզի մենք հաղթենք ֆաշիզմին։ Բայց այս ու՞ր ենք հասնել, ժողովուրդ։ Մենք տրոյական զին պետք է մեզնից հեռացնենք։ Մեր պրոբլեմը այստեղ է, եւ փառք ու պատիվ բոլոր նրանց, ովքեր թեկուզ ես դժվարան ժամանակաշրջանում չեն կոտրվում։ Սրանք մի նպատակ ունեն, որ մենք մոռանանք Արցախի Հանրապետությունը, մենք մոռանանք ցեղասպանության դատապարտումը, մենք մոռանանք հայոց երրորդ հանրապետությունը ու դառնանք թուրքի նոկիաներ։ Հայաստանը թուրքի նոկիաների չի վերացնելու։ Շնորհակալ եմ։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յանալիքին։